Հաջորդ ելույթի համար Տիգրան Ուրիխանյան, համեցեք պարոն Ուրիխանյան։ Շնորհակալություն։ Իհարկե լրատվամիջոցների համար հարկավոր է ստեղծել հնարավորություններ, որպեսզի նրանք ապահովեն իրենց ֆինանսական կարիքները, լուծեն իրենց խնդիրները, կոմերցիոն տեսանկյունից շահավետ գործունեություն իրականացնեն, բայց երբ որ ինչպես Մարիո Պյուզոյի աշխարհահռչակ ստեղծագործության մեջ ասվում է, խոսքը գնում է ընտանիքի պատվի մասին, խոսակցությունները փողի վերաբերյալ անտեղի են։ Ես կարծում եմ, չէր կարելի մեկ հարթության վրա դնել, և մենք արտահայտել ենք այդ դիրքորոշումը, կոմերցիոն շահեր, նույնիսկ լրատվամիջոցների կոմերցիոն շահեր և հանրության պահանջ հանդիսացող շատ տրամաբանական օբյեկտիվ ընդունելի հասկանալի մի պարզ ճշմարտություն։ Առողջապահական խնդիր կա այստեղ, էսթետիկ խնդիր կա այստեղ, մենք միշտ հպարտացել ենք մեր, այսպես ասած, թույլ հակումներով տարբեր գիտակցության վրա ազդեցություն ունեցող նյութերի, չգիտեմ, խմիչքի և այլ նմանատիպ բաների նկատմամբ, իսկ հիմա անհրաժեշտություն է պատճառաբանվում գովազդ ապահովելու կամ, չգիտեմ, լրացուցիչ ինչ-որ գործողություններ իրականացնելու, որոնց արդյունքում մենք հետ քայլ ենք այո կատարում, ես համաձայն եմ մեր գործընկերոջ հետ, նաև համեմատ բազմաթիվ այլ երկրների ու պետությունների, որտեղ հակառակ տենդենս կա, խստացում կա։ Ընդ որում, նշված ժամանակահատվածը հանդիսանում է prime լավագույն եթերային ժամանակի հատված, և զարմանալի է, թե ինչպես է մեկնաբանվում դա որպես, այսպես, համեմատաբար անվտանգ ժամանակահատված, երբ բոլոր ընտանիքները երեխաներով հանդերձ տներում, բնակարաններում, հեռուստացույցի առջև նաև ժամանց են անցկացնում։ Մենք դեմ ենք արտահայտվել այս նախագծին, դեմ ենք արտահայտվելու նաև հիմա, և ես կարծում եմ, որ հանրային շահը տվյալ դեպքում պիտի գերազանցի առավել ևս տվյալ դեպքում, և առհասարակ պիտի գերազանցի այլ որոշակի հասկանալի շահերին։ Ես խնդրում եմ, որպեսի կարմիր թելի պես սա անցնի և ուշադրություն բևեռենք դրա վրա նաև քվեարկության ժամանակ։ Շնորհակալ եմ։